Paraltjes pare gam ner. Paraltjes pare gam ner. Ai se ai nora, so der ne stedzets. Biritzen zan, ki ev urach lang, ai sor van mec. Shad ort nyal dare tarts munetza, der oce par kudam, kani vor mezi amen or gyank kuda, ev shunch kuda, an kama hokuris inka asavim zi, angel antiga, asav kides, deri kezi mode, ku hachor shunchet aveli. Ամեն մեկ շունչ իր ցերկերը նվեր է մեզի, ամեն մեկ օր նվեր է մեզի, բայց տարեթարցները մեզի շատ բաներ գիշեցնեն, և դարվա մեջ շատ, երբ որ դարբեր ճամփաները գկալեն, դարբեր դերերը գուքան, գիշենք, որ դերը մեզի համար ինչեր արավ և փառք կուտանք իրեն. Այո, իմ ամենասիրելի պատմությունս, որ երբ որ ձնայես, այո, մայրս ինձ կսպասեր, որ ես սեպտեմբերին պիտի գամ, և ամերգա էին մայրս, հայրս և եղբայրս Փոլը, և ժողովներու մեջ էր դեդին, հոնդեղեն, երբ որ վերադարձան Լիբանան, որպեսի ես ծնիմ, հայրս տելեգրամը արավ Եգիպտոսեն, որ իրեն ասին, որ Եգուր Սամյել եղբայր, մեզի հետ աղոթե, մեզի հետ ծոմբա է, քանի որ կառավարությունը եկեղեցիները գկոցե, և հայրս դարձավ մորս սեր է, որ մամային, Նոեմի, երբ պիտի գա այս բեյբին, և մամաս հա լսեր է իրեն շատ հանդարտ կերպով, երբ որ բեբեկը պատրաստ է, որ պեսի գա, երբ որ դերը որոշե, որ բեյբին երբ պիտի գա, և երբ որ մայրս և հայրս այդ իրգուն անգողին երթան, և հայրս գաղոթե, գհավադամ, որ սրդանց հավատքով աղոթեց, որտև հաջորդ արդու ես ժամը վեցին, վեցուգեսի ադենները այս աշխարհ մտա։ Եվ երբ որ ձնա, այո, գիտեմ, որ հայրս այդ տելեգրամը գսպասեր, որ Եգիպտոս երթա, բայց երբ որ ձնա շատ ուրախությունով ասավ, եկա սենյակը, վերջուցի քեզ անգողինին մեջ են, և մորս հետ զիս տերոջը նվիրեցին այդ օրը ամսուն 28-ին, 1956-ին, և վերջը ասա ճագատը համբուրեցի, մամայիս համբուրեց, և վերջնալ զինքը դարին նավահանքիս, որպեսի նավը արնելով Լիբանան են դեպի Եգիպտոս երթադեդին, և հոն եկեղեցիները, որ կոչվեր էին, աղոթեց այդ սիրելի աստուծո զավակներուն հետ ձոն բահելով, և դերը այդ բոլոր եկեղեցիները բացավ։ Ասուս ես ասի չեմ հիշեր, բայց հայրս անչափ կպատմեր այս պատմությունը, որ ինձ համար ուղղակի ուրախություն էր լսել, որ դեդին սիրտը, այո, ես ծնա ուրախություն էր, և մայրս էլ պիտի առնե այդ մրցանակները, որ դերը պիտի դա իմ հորս, քանի որ մայրս իր ետև գնալով շատ անգամ դժվարություններով երևակայեցեք, ես այո, ես էլ առաջին զավակս ունեցա, բայց գուզեի, որ թերին կովս լա, և գիտնամ, որ ինքը պիտի երթա ուրիշ երգիր, և բայց մորս ծնողքը անշուշտ շատ օգնեցին իրեն, և շատ ուրախանամ, երբ որ այդ պատմությունը պատմեմ իմ դարեթարցիս օրվան համեմատ։ Եվ երբ որ չորեքշաբթի օրը գեսարեն վերջը, բոլոր տոնիկներս դպրոցեն վերջի եկան, և զավակներս, և միասին դերը բաշտեցինք, և երկեր, որ սորվեցուցերը իրենց, այո, անգլերեն ով երկեն երկերը, բայց քորսները բատմե Հիսուսի, և թվե միակ մի օրդնություններ, թվե միակ մի օրդնություններ, այդ երկը, և սեր վերջուց զիս, և այնպես այո մգերկեն, որ գտնտա մեր դունը, և այո երկեցինք միասին, վերջնալ ամենը համբերությունով նստան, երբ որ ես սկսա համարները սսել, շատ անգամ աչքերս կոցեցի, քանի որ երբ որ հայրենով գսեմ համարները, որտև համարները հայրենով սորվերեմ, սրդիս մեջը քրվերեն, մայրս ամեն արդու մեզի, որ գսորվեցներ սամոսները, շատ անգամ, երբ որ գիշերները գարթնամ, գաղոթեմ, և այդ համարներով միտքս ետ խաղաղության գբերեմ, և երբ որ այդ համարները ասի իրենց, բոլորն էլ մտիգրին, իմ մեր ուրախությունը, որ մեր դունը համարներով լեցվի, մեր զավակները, մեր թոնիկները, իրենք ալ շանագեն, մինչև Հիսուս կա, այս աստուծո խոսքն է, որ մեզի գյանք կուտա, մեր մեջը մեզի գյանք կուտա։ Այո, այսօր, երբ որ գգարթայի 9-րդ գլուխ Մարգոսի, դերը պատկան մտրավ սրդիս մեջ, որ շատ ինձի օրդնություն եղավ, երբ գուզեմ ցեզի հետ բաժնեցիլ այս առավոտ, երբ որ Հիսուս արավ Պետրոսը,
Հագո փոսը եւ Հովաննեսը։ Միան երեքը ցկեցի մնացած աշակերտները եւ չեմ գիտեն որ ինչպես իրենք ցկեցին, որ անոնք չգիտան, քանի որ եթե ես լայ եւ դեսնեմ Հիսուս երեք աշակերտներ արնելով գերտա բիդի փորձեի որ եդեմնեն երտամ, բայց հոսքսե որ միան երեքը արնելով Հիսուս ելա Փարսելերմը եւ երբոր հոն արանցիներ անոնց արչեւ այլա գերբեցավ։ Իներորդ գլուխ Մարգոս եւ երկրորդ համարը ու իր հանդերձները եղան փայլուն խիստ ջերմակ, այնպես որ երկրի վրա չափիչ մը չգնար այնպես ջերմակ ցնել, այնչափ ջերմակ եղան, եւ երգյա Մովսեսի հետ երևցավ անոնց եւ Հիսուսի հետ կխոսեին։ Այս համարը ճիշտ հոս ինձի կաչալերություն եղավ, որ եղյա, որ չի մերավ, այո, եւ ինքը երգինք կնաց ատ գրաղգի հրեղեն գարքով, եւ Մովսես, եւ Մովսես հստակ գիտենք, որ մերավ, քանի որ երբ որ ելից քրկը գգարտանք, ասված ըսա Մովսեսի, երկու լերը բիդի մերնիս, եւ ես քեզ բիտաղեմ, որ մեկը չի գիտնա, որ քութաման դեղը ուր է։ Մովսես մերած էր, եղիա չեր մերած, բայց աս երկուքը աստծո ներդայության մեջ ողջ են այսօր, այն ադեն, որովհետև մեր սիրելիներն ալ, երբ որ իրենց աչկերը հոս կկոցեն, անոնք որ դերոջը զավագեն եւ իրենց աչկերը հոս կկոցեն, հաջորդ երկվարգյանին դերոջը ներդայության մեջն է իրենց հոգիները, իրենց հոգիներն է, որ երբեք պիտի չմեռնի, մեր հոգիները, որ երբ որ մենք դերոջը գահավադանք եւ գահավադանք, որ Հիսուս Քրիստոս հարություն արավ, եւ մեր փերանով գսենք, որ այո գահավադամ դեր, մենք երբ որ դերոջը զավակ կլանք, երբ որ մեր աչկերը հոս կկոցենք, դերոջը ներդայության մեջ պիտի փանանք մեր աչկերը, այո մեր մարմինները պիտի սպասեն այդ օրվան, որ երբ որ Հիսուս պիտի գա, ամբերով պիտի գա, շուտով պիտի գա, եւ մենք պիտի փոխվին մեր մարմինները, այդ հողի մարմինները պիտի ըլլան այդ մարմինը, որ Հիսուս ուներ իր հարությունեն վերջ, բայց հոս կաչալիրություն է ինձի, որ Մովսեսալ երևցավ եւ Հիսուսի հետ կխոսեր, եւ Պետրոս պատասխան տվավ ու ուսավ Հիսուսի, «Ռաբբի, աղեկե որ հոս գնանք ու երեք խրջի չինենք, մեկը քեզի, մեկը Մովսեսի ու մեկը Եղիայի»։ Վասեսի չեր գիտեր թե ինչ կխոսի, շատ անգամ Պետրոսի հետ գնամ, իմ սիրտս Պետրոսի հետ գնա շարժիլ, որտեւ ես շատ անգամ գսեմ բաներ արակմը առանց խորելու, մայրս գսեմ որ խորելով խոսիր հասմի, շատ անգամ առանց խորելու գսենք բաներ, բայց հոս Մովսեսը Պետրոսի, այո այնադեն չեղավ, եւ գսե խրջիկներ շինենք, հիմա երբ որ գերտաս այդ մեծ լերը, որ գսեն այլագերբության լերն է Իսրայելի մեջ, երբ որ գերտաս երեք հատ բզդիկ մադուրներ եկեղեցիներ շինեն չապլս, որ մեկը Հիսուսի է մեջտեղինը, եւ մեկ կոմը Եղիայի, մեկ կոմը Մովսեսի, եւ շատ զարմանալի է, որ մարդիկ դարիներ վերջ այս համարները դարդալով Պետրոսի խոսքերը ուզեր են որ ընեն, եւ այդ մադուները գերտաս եւ ներս կմտնես, եւ շատ գոգի գերբով շինված եկեղեցիներ են, հոս երբ որ իրենք կխոսեին գսեին, չի գիտեր ինչ գսեր, եւ մեգեն վասիզի չեր գիտեր, բայց ցայն մը ամբ մը Հովանի եղավ անոնց վրա, եւ ցայն մը եղավ ամբեն ասելով, Աշիգայ իմ սիրելի որդիս, ադոր մդի գրեք, ադիգայ իմ սիրելի որդիս, աստծո ցայնը լսեցին, որ Հիսուսի համար ասավ, աշիգայ իմ սիրելի որդիս, վասնզի ասված այնպես սիրեց աշխարը, դվավ իր միածին որդին Հիսուս ասավ, եւ հոս հայրը անիգա ասավ, որ այս է իմ սիրելի որդիս, ասոր մդի գրեք, եւ հանգատ, երբ Աստին անցին նայեցան, ուրիշ մեկը չտեսան, հաբա միայն Հիսուսը, միայն Հիսուսը, մենք ալ այսօր լսենք աստծո ցայնը, որ գսե, այս է իմ որդիս, իրեն մտի գրեք, դերոջ խոսքը մտի գնենք, աստծո խոսքը մտի գնենք, Հիսուսով, որ ինքն է խոսքը, եւ գսե, որ միայն Հիսուսը տեսան, վերցնենք մեր աչկերը մարդոցմե, եւ միայն Հիսուսի տանցնենք։ Շատ անգամ մարդիկ մեզ գցացնեն, մարդիկ խոսին խոսքեր, գսեն բաներ, կամ գնեն բաներ, որ մեզի հաջելի չէ, եւ գուզեն, որ մենք ասենք, որ այո հաջելի է մեզի, ոչ,
Երբ որ այս բաները կբադա ի վերջո աչկերդ մարտոց մե եւ դերոջը դարձուն։ Երբ մգար որ իմ հայրը շատ քսիրեր եւ անկլերնով his name is wonderful եւ չեմ քիդեր ճիշտ ով թարգմանեց, բայց այդ երկը շատ քսիրեմ որ գսե անուն սկանչելի էդեր Հիսուս հզոր թակավորե Ձերքի իշխանե անուն նսկանչելի էդեր Հիսուս Փարի հովիվնե ժայր հավիդենիչ Քրիստոս հազոր աստված Երգոր բակենք իրեն սիրենք ու պաշտենք անուն ըսկանչելի Էդեր Հիսուս ոչ մեկ անունը աշխարի մեջ որ Հիսուսի չափ զորավոր Հիսուսի չափ հրաշներ կործող Հիսուսի չափ մեզ սիրող անուն ըսկանչելի Էդեր Հիսուս Երբ որ գարչայի աս համաները այս արավոտ շատ սիրտս ուրախությունով լեցվեցավ եւ հիշեցի որ Եփրայեցի քրկին 12-րդ համարի մեջ գսե Քանի որ 11-րդ համարը Եփրայեցիս փոլոր այդ հավատքի անցերուն մասին էր Աբրահամ, Նոե, Դավիթ եւ շադեր բայց վերջի գուկա 12-րդ գլուխը եւ գսե ուստի մենքալ որ աշչապ վգաներու պազմությունը մեր փոլոր դիկը բադած ունենք ամեն զանություն մեր վրա է մեկտիցիկենք եւ մեզ չուրան բաշարող մեղկը Եվ համբերությունով վազենք մեր արչև թրված ասպարեզի ընտանցքին։ Համարը երկրորդ համարը 12-րդ գլուխ Եբրայեցիս գսե Հիսուսի նայինք մեր հավատքին առաջնորդին ու գադարողին, որ այն ուրախությանը համար, որ իր արչև գեցած էր, խաչը հանցնարավ, ամոթը արհամարեց, Աստծո աթորին աչ կողմը նստավ։ Եվ Հիսուս այսօր Հավիդյանս Հավիդենից գաբրի եւ ինքը գսե որ աչ կողմը նստած է հորը մեզի համար բարեխոսություն գնե եւ այս Հիսուսի վրա մեր աչքերը դարձնենք, իր խոսքը մտգնենք, իր խոսքը գարթանք, իր մով լեցնենք մեր միտքերը եւ այդ խոսքերը որ դերը խոսեր է հնազանդինք իրեն իր խոսքերուն, քանի որ պետք է գիտնանք, որ դերը ինչը սեր է, որ բեսի մդիկ ենենք իրեն, եւ մեր աչքերը դարձնենք մարդոց մե, եւ միայն Հիսուսին նայենք, գսե նայեցան եւ միայն Հիսուսը դեսան, եւ քու սրդիտ մեջի այդ դեղերը, որ բարաբ են, այդ դեղերը, որ մարդիկ չար պաներ խոսեր են, կամ պաներ եղեր են, կամ ծարծուցեր են, քնա Հիսուսի եւ քու սիրդը, երբ որ Հիսուս քու սիրդը իր ցերկերու մեջ կանե, ինքն է որ գբժշկե մեզ, մեր միտքը գբժշկե եւ երեք երդասարդ մոր մի հետ կահոթե իր 15 տարեկան աղջիկին համար, որ ուսուցչուհին իրեն շատ չի սիրեր, ծարծուցեր է ինքը եւ ասի որ միան դերն է որ գնա մեր հոգին նորոգեր, մեր անսը նորոգեր։ Եվ այդ դեղերը, որ ծածկվեր են, այդ դեղերը, որ գդրվեր են կաննե եւ իր ցերկերով մեզ նորեն գշինե, նորեն մեզ գլեցնե իր սիրով, որբեսի թիմանանք այս աշխարի, մեր աչկերը միայն Հիսուսի նայինք։ Այսօր մեր աչկերը դարձնենք Հիսուսի վրա, դերը օրդնեցես այսօր։